Սյունիքի անտարտտեսությունում 9.771.750 դրամ, Նոյեմբերյանի անտարտտեսությունում 12.490.500 դրամ, Եղեգնուտի 99.445.583 դրամ, Ստեփանավանի 97.174.500 դրամ, Արծվաբերդի անտարտտեսությունում 428.667.000 դրամ, Դսեղի 637.959.000 դրամ, Իջևանի 128.238.000 դրամ, Սևքարի անտարտտեսությունում 11.387.250 դրամ։ Այս միլիոններն ապօրինի անտարահատման հետևանքով պետությանը պատճառված վնասն է, Հայաստանի դատախազությունն է հաղորդում։ Գլխավոր անտարապետ Ռուբեն Պետրոսյանն այն համոզումն ունի, որ անտարապահպանության համակարգում անհամատեղություն կա։ Եթե անտարապահը ստանում է 70.000 դրամ, ինքը աշխատում է 9-ից 6-ը, չունի տրանսպորտ, չունի որևէ իրավունք, այլնի պարտականություն, ինքը ոնց պետք է, իսկ իր տարածքը, այսինքն որ իրան կցված է, դա 1500 հեկտար է ընդհանուր, ոնց նա պետք է նայի։ Հայանտարը շուտով կդառնա կոմիտե և կատարվող փոփոխությունով անտարապահներ չեն լինի, լինելու են ռենջերներ։ Պետրոսյանի համոզմամբ ռենջերները կոռուպցիայի մասնակից չեն դառնա, քանի որ նրանց համար շահավետ է լինելու խախտումն արձանագրելն, այլ ոչ թե թաքցնելը։ Անտառ օգտագործումը կտարանջատվի պահպանությունից, ընդհանուր առմամբ արձանագրված 291 դեպքից պետությունը կրել է 3.427.000.000 դրամի վնաս։ Միլիարդավոր վնասների որոշ հատվածն արդեն վերականգնման փուլում է։ Պետք է 2 տարում 5000, մոտ 5000 հեկտար անտառ վերականգնման աշխատանքներ դի, այս տարի 2000-2500 հեկտար պետք է արվի միայն ՄԱԿ-ի ծրագրում։ Մենք մեր սեփական եկամուտներից ենք անելու։ 407.000 հեկտար նոր անտառներ կհիմնվեն և մոտ 1000 հեկտար մարզերում վայրի պտղատու ծառեր և այլ բուսատեսակներ։ Սա պլանավորվում է 2019 թվականից։ Պետրոսյանն ասում է, որ անտառի վերականգնումը մի քանի օրվա կամ տարվա խնդիր չէ, դրա համար պահանջվում են հարյուրավոր տարիներ։ Գլխավոր հարցը անտառների պահպանությունն է, նոր փոփոխությամբ անտառապահի փոխարեն անտառի ելումուտն ու ամեն գործողություն կհսկեն զինված և հատուկ ծառայություն իրականացնող ռենջերները։ Ծառահատողներին կբռնեն և կհանձնեն իրավապահ մարմիններին։ Անի Օհանյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։